Դեռ նախորդ տարվանից կառավարությունը տնտեսվարողներին զգուշացրել էր. 2022 թվականի հունվարի 1-ից ուժի մեջ են մտնելու մի շարք օրինագծեր, որոնք նախատեսում են սահմանափակումներ, դրանցից մեկը 50 միկրոն հաստությամբ և իրացման արգելքն է։ Պարզելու համար իրար հետևից ընդունվող սահմանափակումների վերաբերյալ որոշումներն ինչպես են ընկալվում մեր հասարակության կողմից, շրջեցինք մի քանի առևտրի կետերում։ Մեր այցելած առաջին սուպերմարկետում վստահեցնում են, հետևում են կառավարության որոշման։ Արդեն անցել ենք երկրորդական հումքի տոպրակների, որոնք թույլատրել են, հա, 50 միկրոյով չենք սպասարկում, դա տնտեսական բաժինն է մերը, մթերքում կստանան, կսպասարկեն։ Սննդի տնտեսական ապրանքների վաճարքի կետերում պոլիեթիլենային տոպրակների կիրառության բացառություններ կան։ Կշռափաթեթավորման և երկրորդային հումքից արտադրված տոպրակները կարող են շրջանառվել։ Մեր երկրում յուրաքանչյուր ընտանիք ամենաքիչը օրվա ընթացքում տուն է տանում 2 այսպիսի պոլիեթիլենային տոպրակ։ Մեկանգամյա օգտագործման տոպրակները բնության մեջ քայքայվում են 400 տարվա ընթացքում։ Տարիներ շարունակ նմանատիպ տոպրակների կիրառությունը հանգեցրել է բնապահպանական աղետի։ Սպասարկում է տվյալ տոպրակներով, որոնք հանդիսանում են երկրորդական հումք և բնության մեջ քայքայվում շատ շուտով։ Տնտեսական ապրանքների համար կիրառվող երկրորդական հումքից պատրաստված պոլիեթիլենային տոպրակները տրամադրվում են անվճար, սակայն ունեն մի փոքր տհաճ հոտ, ինչը չէր կարելի ասել առաջնային հումքով պատրաստված տոպրակների մասին։ Միշտ էլ եղել է երկրորդական հումք, պարզապես սպասարկվել է, այսինքն հոտի առումով մի փոքր սպասարկվել է ավելի առաջի հումքով պատրաստված սելավոնները, ինչպես կլինի խանութներում, ինչպես կառաջարկեն, ինչպես բոլորին աճելի է եւ օգտավետ։ Կանենք։ Նախկինում ինչպես էր կայացել։ Հենց այդպես էր, տոպրակներով ամեն մեկը, թղթե տոպրակներն արժեն 5 դրամ, թե 50 դրամ, այլ փողի արժեքը փոխվել անդադ։ Այդպես։ Բանջարեղենի խանութում թույլատրելի տոպրակները գնորդի վրա վաճառվում է 10 դրամով։ Սննդի հաստ տոպրակներն են։ Արդեն գումարով։ Որտեղ հաստ են։ Որտեղ հաստն է։ Հուսանք պոլիեթիլենային տոպրակների կիրառության նոր սահմանափակումները տարիներ հետո դրական արդյունք կգրանցեն։ Բնությունը չախտոտելու համար այս ամենի հետ մեկտեղ պետք է մարդկանց ենթագիտակցությունը բարձրացվի և աղբը թափելու մշակույթ ձևավորվի։ Մեր երկրում պոլիեթիլենային տոպրակները, պլաստիկե տարաները, շշերը ջրերի հիմնական աղտոտիչներն են։ Հասմիկ Ֆարադյան, Վարդան Տերտերյան, Արմալուր։